Հայաստանում կոռուպցիայի դեմ համակարգված պայքայլու համար ոլորտում կարևոր են քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների ունեցած գիտելիքները։ Եվրոմիության կողմից ֆինանսավորվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան և ինֆորմացիա ազատության կենտրոնը Երևանում երրորդի հակակոռուպցիոն ուսուցում են կազմակերպել Երևանի ՔԿ-ների և ԶԼՄ-ների համար։ Այս հակակոռուպցիոն երրորդյա ուսուցումները իրականացնում են ամբողջ Հայաստանով մեր շահառուների խումբը մոտ 100 քաղաքացիական հասարակության կազմակերպություններն են, սա թվով 9-րդ հակակոռուպցիոն ուսուցումն է և թվով 5-րդը Երևանում, յուրաքանչյուր ուսուցման մասնակցում են միջինը 10 կազմակերպությունների ԶԼՄ-ների ներկայացուցիչներ։ Առաջիկայում հանրությանը կներկայացվի Հայաստանի 2014-2018 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության վերջնական նախագիծը։ Հանրային կառավարման համակարգում կոռուպցիայի դեմ պայքարի հայեցակարգով նախատեսվել է Հայաստանում հակակոռուպցիոն բարեփոխումների համակարգումն ու դրանց կատարման նկատմամբ վերահսկողությունը վերապահել կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդին, դրա կազմում ընդամենը 2 տեղ հատկացնելով ԿԿ-ների ներկայացուցիչներին։ Սեմինարի մասնակցող հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները ուսուցիչների կարծիքով հասարակության շահերը ներկայացնելու համար 2 ՀԿ-ների ներկայացուցիչը քիչ է։ 2 ՀԿ-ն շատ քիչ է, առնվազն 5 ՀԿ նոր միայն կարող է որոշակի փոփոխություններ իրականացնել, որովհետև ՀԿ-ները ի վերջո հասարակության ձայնը բարձրացնող կողմներն են։ Կարծում եմ, որ լավ կլինի, որ ավելի շատ ներկայացված լինեն ՀԿ-ները, եւ ընդհանրապես եթե ճիշտ նայենք, կառավարությունը որ չմասնակցի, ավելի ճիշտ կլինի, եթե մի բանը պետք է հսկի մի մարդ, որը ինքն է կատարում, ինքը չի կարա իրան հսկի։ 2 տեղ շատ քիչ է, ավելի շատ պետք է ներառվեն հասարակական կազմակերպությունները, անշուշտ 2-ը շատ քիչ է, ու այդ համագործակցությունը լինի պետության և հասարակական կազմակերպությունների։ Հասարակական կազմակերպություններով մենք գոնե գտնում ենք, որ դա շատ քիչ է, և դա հիմնական ձայնի իրավունք չի տալի, պետությունը այդ հնարավորություն ունի անել այն խոչընդոտել, այսինքն որովհետև իրենց շատ դեպքերում չի բավարարում այդ, որովհետև կոռուպցիան հիմնական թաքնված է պետական մարմիններում։ Երորդի ուսուցման օրակարգում լավ բարեխիղճ կառավարման սկզբունքներն են կոռուպցիա հասկացությունը, զարգացման պատմություն, առաջացման պատճառները, ոլորտում մոնիթորինգներ իրականացնելու ձևերը եւ այլն։ Ուսուցումը հաջողությամբ ավարտած ՔԿ-ները եւ ԶԼՄ-ները հնարավորություն կունենան մասնակցել հանրային վերահսկողության արդյունավետության բարձրացման եւ համապատասխան մոնիթորինգային, վերահսկողական եւ հետաքննական ծրագրի իրականացման նպատակով տրամադրվող փոքր դրամաշնորհների մրցույթին։